Կրկին ողջունում ենք ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հատկապես նրանց, ովքեր նոր միացան մեզ, եւ իհարկե շատ են հեռուստադիտողները, որոնք դիտելով լավագույն տասնյակում ընդգրկված այս հոլովակները, այնուամենայնիվ շարունակում են մնալ մեզ հետ, որպեսզի նաեւ այսպես հեռուստատեսությամբ ներկա լինեն մեր զրույցին, այսօրվա մեր հյուրերի հետ, սիրով ողջունում եմ մեր հյուրերին, Արմեն Դիվանյան, Արևներ մանկապատանեկան անսամբլի հիմնադիր, գեղարվեստական ղեկավար, մասնագիտությամբ կոմպոզիտոր, խմբավար և տեսաբան, ինչպես նաև մեր հյուրն է Նաիրա Դիվանյանը, երաժշտագետ, կոմպոզիտոր, լրագրող, Արևների համերգների սցենարի հեղինակ։ Բարև ձեզ, հարգելի ձեր։ Դե ինչ, օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել ձեզ նոր սկսված տարվա կապակցությամբ, ուսանք, որ այն կլինի ակտիվ, լի կլինի ժպիտներով, իրադարձություններով, բացահայտեք նոր փոքրիկ աստղերի, որոնք հետագայում կլրացնեն մեր պրոֆեսիոնալ երաժշտական բեմը, և իհարկե շատ կուզենայի իմանալ, թե ինչպիսին են պլանները 2012-ին, որովհետև սովորաբար ձեր կարգի պրոֆեսիոնալները ամեն ինչ սիրում են նախապես, այսպես ամեն ինչ ծրագրած է լինում, ինչպես նաև մի քիչ կամփոփենք անցյալ տարին, և ինչպես նաև այսօր առիթ կունենանք ներկայացնել նոր տեսողովակ, սիրում եմ քեզ Երևանը, չեմ սխալվում, այդպես է կոչվում տեսողովակը։ Երևի սկսենք տեսողովակներից։ Խնդրեմ։ Հուսով եմ այս տարի կունենանք մի շարք տեսահոլովակներ, որովհետև ծնվեցին 2011-ին հրաշալի հիթային երգեր, և դրանք ոչ միայն հիթային են, այլ նաև ուսուցողական, այն էլ կարելի է այսպես ասել, որ զվարճալի երանգի մեջ, հետաքրքիր տեքստերի մեջ այնպիսի լավ երգեր են գրվել Արևների համար, որ ցանկացած նույնիսկ պարզ լուծման մեջ արված տեսահոլովակ կարծում եմ պիտի երեխաների սրտին հասնի։ Այդ թվում նաև մի երգ այսօրվա բերած, որ անցյալ տարի էր ծնվել, և Երևանին հերթական խոստովանություն է, բայց կարծում ենք, որ դրած ջերմությունը նրա մեջ հերթական չի, այլ շատ ազնիվ է ու անկեղծ։ Իսկ խմբի անելիքները իհարկե պարոն Դիվանյանը կասի։ Նաև ես ավելացնեմ, որ շատ շուտով նաև երկրորդ տեսահոլովակը կարող ենք ներկայացնել ձեզ, շատ գեղեցիկ երգ է, արդեն բազմից լսված, սովոր ենք հաշվել, երեխաները շատ սիրեցին այդ երգը, YouTube-ում բավականին մեծ քանակության 200,000-ի կարգ է դիտումներ, դրանով առաջնորդվելով նաև այդ տեսահոլովակն ենք պատրաստում։ Իսկ պլանները հետևյալն են, ուրեմն ամեն տարի մենք անցկացնում ենք փառատոն, դա երկար պրոցես է, երկեր ենք հավաքագրում, սկսած հունվար ամսից երկերը հավաքագրում են։ Աշխատում են, չէ, ինձ չեմ սխալվում։ Մենք սովորաբար անցկացրել ենք հունիսի 1-ին, սակայն այս տարի մենք տեղափոխեցինք Աշնանը, պայմանավորված էր մեր շրջագայության հետ, Կանադա։ Եվ հոբելյանական էր։ Եվ հոբելյանական էր, և կապված էր շրջագայության հետ, այդ երկուսը իրար հետ համատեղել մի քիչ ճիշտ չէր լինի, կամ եմ դիտուժեր, կամ մյուսը։ Հիմա ես կարծում եմ, որ նորից Աշնանը կանենք, որովհետև այդ երկարատև աշխատանք է երկերի հավաքագրումը, երկերի։ Դե ի վերջո չմոռանանք, որ ամռանը սովորաբար փոքրիկները արձակուրդ շատերը քաղաքում չեն լինում, և այլ ծնողները ես ինձ թվում է Աշնանը շատ ավելի հարմար է որպես տարվա անցկացնելու համար, այո։ Դե հունիսի 1-ն էլ երեխաների պաշտպանության օրն է, դա էլ էր հարմար օր, միշտ այդ օրը 1-ին և 2-ին ենք արել, բայց քանի որ արդեն հետ ենք էլ, և մեկ տարի պահանջվում է նախապատրաստելու համար, ես կարծում եմ, որ նորից Աշնանը կանենք։ Ինչ-որ բան է վերանայելու եք այս տարի, Արևներ այսպես ընդունելության մեջ մի գուցե, ինչ-որ փոփոխություններ։ Այդ մեխանիզմը այնքան ճիշտ է արդեն մշակված, որ վերանայելու կարիք չկա, ես կարծում եմ, որովհետև երեխաները ընդունվում են, 3 տարի սովորում են, ամեն կիսամյակում հանձնում են քննություն, և այն երեխաները, ովքեր որ կայանում են, կարողանում են այդ փորձնական շրջանը անցնել, ընդունվում են Արևների հիմնական կազմ։ Պարոն Դիվանյան, յուրաքանչյուր ուսուցիչ, հա, կամ երեխաների հետ աշխատող մասնագետ ինձ շատ լավ կհասկանա, ես պատկերացնում, թե ինչպիսին էսպես, ինչպես երեխային վերցնում ես մանուկ հասակից, տարիներ անցկացնում ես քեզ հետ, ամբողջ ներուժդ, գիտելիքներդ, այսպես աշխատանքդ ներդնում ես, և գալիս է պա, և պետք է, ինչպես ասում են, այդ օջախից հեռանա, նոր կյանք գնա։ Այդ սերնդափոխությունը արդյոք նորմալ գործընթացը շարունակվում է, այսինքն ընդունելությունը հավասարաչափ է, այսպես բաց թողած շրջանավարտներին։ Այո, այո, հավասարաչափ է, բալանսը միշտ պահպանվում է, միշտ կարողանում ենք տեղը լրացնել, և ունենք ուրեմն մշակած մեխանիզմ,
Սկզբում ստեղծեցինք բազմաձայն երգող երեխաների, ուրեմն սեպտետ, այսինքն 7 հոգեանոցում, որից հետո նրանց փոխարին, այսինքն նրանք ավելի ծանրաբեռնված են, երկու անգամ ավել են հաճախում և ավելի շատ գիտելիքներ են ստանում։ Նրանց փոխարինելու համար ստեղծեցինք սեպտետիկ պայմանական այդպես անվանումով, այսինքն նրանց փոխարինող կազմը, և ուրեմն այս վերջերս էլ ստեղծեցինք Սմայլիկներ խումբը, որը ավելի փոքր տարիքի, այսինքն 5-ից 10, 10-ից 13 և բարձր։ Այդ ծերնդափոխման ուրեմն գործընթացը մեզ մոտ շատ ուրեմն սահուն կազմակերպված է և այդ մեխանիզմը գործում է շատ լավ։ Այսինքն հետաքրությունը տարիների ընթացքում ավելացել չի, հանգում ճիշտ հակառակը, կարելի ասել աճ է արձանագրվում։ Ընդունելուց արա, այսինքն երեխաները տարի առ տարի ընդունելությունը մեծանում է։ Հա, պահանջարկը մեծ է, ուղղակի մենք սահմանափակ քանակությամբ ենք ընդունում, հաշվի առնելով, որ պահենք բալանսը և չանցնենք այն չափը, որից արդեն կտուժի մեր վանդի որակը։ Նաև որպես սցենարիստ, այսպես սցենարի հեղինակներ համերգների, ինչպես հասկանում եք, ժամանակն էլ կարծես իր թելադրանքն է փոխում։ Եթե օրինակ 7-8 տարի առաջ ինչ այսպիսի սցենարով, հա, չգիտեմ, համերգը կընկալվեր լիարժեք, ապա հիմա առաջընթաց, նոր տեխնիկա, նոր հնարավորություններ, երեխաներն էլ կարծես թե արդեն գիտեք շատ ակսելերատ են, շատ արագ են մեծանում, ինչ որ բան, արդյոք կարողանում եք այսպես համաուն ժամանակի հետ այդ սցենարները վերանայել համերգների։ Դե փորձում ենք, և ասեմ, որ այնուամենայնիվ թելադրողը մնում է երաժշտությունը։ Սկզբում երաժշտական դրամատուրգիան է համերգի կառուցում պարոն Դիվանյանը, որից հետո մենք հասկանում ենք, թե դա ինչ ձևով կարող է խոսքով հրամցվել։ Իհարկե այսօր շատ ավելի թեթև տեքստերով, շատ ավելի քիչ տեքստերով մրցույթը հասկանալի է, մրցույթում երգերը անհրաժեշտ է ներկայացնել, իսկ եթե դա արդեն մեր գալա համերգն է կամ համերգային ծրագիրն է, այստեղ ավելի շատ կոնտակտ հանդիսատեսի հետ լինի շրջագայություն, թե մեզ մոտ։ Ես տեսագրություններ էի, թեկուզ եթե համապատենք անցյալ տարվեր, նախանցյալ տարվա սկզբունքային տարբերություն։ Կոնտակտը հեռուստադիտողի, ասում եմ, նաև հեռուստադիտողի հետ, որտեղ հաղորդաշարել ունենք, բայց այստեղ կոնտակտը դահլիճի հետ ու մեր չծափահարող հանդիսատեսը երևանյան, ոչ թե ընկատեմ։ Գիտեք, առաջ նախկինում հեշտ էր մարդկանց իսկապես ուրախացնել հանդիսատեսին։ Ես կասեմ, ես հակառակը կասեի, զլացող հանդիսատեսը ավելի թեթև է դարձել։ Գուցե շատ ավելի շատ շրջագայություններ են եղել Հայաստանում, կամ իրենք տեսնում են, որ ուրիշ ազգեր նույնիսկ անհեթեթ բաների վրա թեթև ծափահարում են, ժամանցը եւալ, այստեղ կոնտակտը, քանի որ հանդիսատեսի հետ հաղորդավարները եւ երեխաները իրենց ստեղծած էներգետիկայով կարողանում են փոխանցել, ավելի շատ են սկսել աշխուժ վերաբերվել այդ ամենին դահլիճից։ Ես մի հարց եմ ունեմ մենտալիտետից ելնելով, հա, օրինակ մենք միշտ սլավոնական, այսպես սլավոնական երկրներում այսպես ապրող երեխաներին ասում ենք աչքերը բաց են, չէ՞, ճտպտեն, ժողովրդականով ասած ավելի ազատ են, ավելի բարդույթներից զերպազատված են, մեր երեխաները մի տեսակ շատ ավելի դժվար են, չէ՞, այսպես տեսախցիկի առաջ բացվում, բեմում, կա այդպիսի համեմատական, եթե անցկացնենք, ավելի ազատ են լինում սովորաբար եվրոպացի երեխաների, կարելի ասել, որ այդ գործընթացում առաջընթացք է։ Գիտեք ինչ, քանի որ մեր խմբում, ինչպես պարոն Դիվանյանը ասաց, նախապատրաստական խմբեր կա, որոնք արդեն մեր հաղորդումների ընթացքում որոշակի փորձ ձեռք են բերում խցիկի հետ աշխատելու։ Տարիների ընթացքում նրանք միշտ մասնակից են այդ մեր պրոցեսներին, միայն ուսուցողական ընթացքը չի։ Եվ դրա համար էլ իրենք արդեն հիմնական խումբ մտնելով, ես կասեի, ոչ միայն կոմպլեքսավորված չեն, բարդույթներ չունեն, այլ նաև հաճույք են ստանում տեսախցիկի հետ աշխատելուց, կարծում եմ դա էկրանից երևում է, որովհետև իրենք դա որ լարվածություն չունեն իրենց մեջ, և այդ ամեն ինչը ուզում են ավելի մոտիկից փոխանցել խցիկին։ Մի խոսքով ապագա աստղերի դարբնոցին հաջողություն եմ ցանկանում։ Աստղ բարեկիչ օգտագործել։ Աստղիկների, լավ, այդպես ասենք, գիտեք, մի գուցե իսկապես աստղ։ Շնորհալի երեխաներին, որոնք հենց որ աստղ ենք ասում, իրենք այնտեղ ինչ որ մտովի վերջակետ են դնում իրենց ամբիցիաներ հասունացման։ Իսկ երբ որ ասում են շնորհալի, ինքը դեռ հասկանում է, որ ամբողջ կյանքում նոր նվաճումներ ստանալու ճանապարհ։ Շնորհալի իստում է, այդպես ավելի ճիշտ որակում է։ Ես առաջակողմ դիտենք, սիրում եմ քեզ Երևան նոր տեսողովակը, շատ գեղեցիկ տարվա սկիզբ և հերթական գեղեցիկ երգը, որը որ
երևի թե ինչու ոչ մեր փոքրիկներին, մեր մանուկներին, առասարակ երեխաներին եւս մեկ անգամ մեր սիրելի մայրաքաղաքը Երևանը սիրելու առիթ կտան։ Գիտենք, դե սովորողակը խնդրեմ։